Եթե բացահայտվի, եթե իրար հետ բանանը, երևի թե կբացահայտվի։ Նայած եթե ու կարծիքով, եթե ինչ-որ պայմանավորվածություն ձեռք բերվի կոնգրեսի հետ, եթե ուզեցան կբացահայտեն բնականաբար։ Ռոբերտ Քոչարյանը, բայց Ռոբերտ Քոչարյանը չի բռնել, չեն տատի։ Ինչպես կարեն իրար, եթե նրան մեջտեղից համեն, ադեն իրականությունը գտնի, Սերժ Սարգսյանն էլ լավ կլինի, բոլոր ժողովուրդները հանգստանա, մարդիկ նորմալ կնորմալանան, բոլոր ժողովուրդը անհանգիստ է միայն դրա համար, հալա։ Այդ գործը արել է Քոչարյանը։ Քոչարյանը եղել է պրեզիդենտը, նախագահ, ինքնը հրամանատար, ինչի մասին է խոսքը։ Շատ Սարգսյանի հայտարարությունը շատ լավ հայտարարություն է, ճիշտ հայտարարություն է, եթե կարողանա բացահայտեն, ահա որ շատ լավ։ Ժողովուրդը հանգստանա, ժողովուրդը 10 հոգի մարդ մեռել է, միտեղ աշխարհում, միտեղ Սելվադորում մարդ է մեռնում, խառնում են իրար։ Փոքր ռես հանրապետությունը 2 միլիոնանոց մարդու մեջ, 2 միլիոնանոց մարդու մեջ մեռել է 10 մարդ, գնդակարվել է ամեղ մարդիկ, բա կարելի է թողնել դες բաց, փակված մնա այդ գործը։ Եվ անգիրել իրանք գիտեն թե ով է, չէ՞։ Իրանք սա գիտեն, բոլորը գիտեն։ Չի մասնի խոսքը։ Եվրոպայի ճնշումներին պատասխանելու համար ինչ-որ մի բան հա, ինչ-որ անդիմադիր և ասենք թե եղած քաղաքական ուժերի համաձայնության գալու ինչ-որ մի, ոնց որ ասեց, շատ ձևական պայմանականություն։ Դե բոլոր դեպքում երկի ղեկավարը, ով էր այդ ժամանակ երկի ղեկավարը, նաև նույնն է, ինչ որ ասենք թե թուրքերը աչք են ծածկում 15 տվի համար, ասում են մենք չենք, չէ, բայց դուք եք, նույնն է, ինչ տարվեցու, թուրքն ա ջարդում, թե այստեղի ինչ որ հայ իշխանավորն ա ջարդում։ Դա իրավապահ մարմինների խնդիրն է, հազար ու մի նյուանսներ կան, նյութեր կա, պետք ա ուսումնասիրել, որ իմանալ, իսկ ճշմարտությունը միշտ էլ հետաքննության ժամանակ կբարձրի, եթե կամ կլինի կբարձրի։ Նախկին պրեզիդենտը և ներկայիս ես երկիրը արդեն եկել է վերջնակետին ահասել, մենք էլ ավելի վատ գնալու տեղ չունենք։